Դեպքերը ունեցել օգոստոսի 26-ին, սեպտեմբեր, օկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար, փետրվար, արդեն 7 ամիս է դեպքից անցել, երբ որ իմ երեխայի կյանքը խլել են։ Բայց ես վերջապես մի օր իմ դուրը ոչ մեկ չծեծեց, որ վերջապես ասի, որ պատժվել են, էլի, այն մարդիկ, ովքեր որ ցավացել են իմ երեխուն, վերջապես չկա այսօր իմ երեխան, չէ՞, կյանքը խլել են։ Ոչ մեկից տեղեկություն չունեմ, ես ոչ մի լավ բան չեմ լսել, գիտեք, որ ասենք, չեմ կարա հետ բերեմ, բնական է, մահ այն բանն է, որ ես չեմ կարա, երանեք, այս պահին ինքը կանգներ, ինքը ինձ դներ հողը, ես շատ ուրախ կլինեի, քանց որ ես թրեցի, բայց բնական է, հետ չեմ բերի, բայց կոնի հանգիստ կլինեմ, որ պատժվեմ, բայց ուրա, չենք տեսնում, ես մենակ ուրախ կլինեմ, երբ որ պատժվեմ։ Նույնս եմ բրկնում, իմ տղու դեպքից հետո էլի ահագին զինվորների մահ գրանցվեց։ Ես հեռուստացույցով եմ տեսել, երևի մի 10-15 դեպք, եթե չեմ սխալվում, գրանցվել է։ Բա չեմ հասկանում, ինչի չի վերանում, դարձյալ չի վերանում։ Դրա համար եմ ես ասում, ես խոսեմ, ամեն ինչ ասեմ, պատմեմ, բայց օգուտ։ Ես ոչ մի բան չեմ տեսնում, ես ոչ տեսնում եմ ինչ-որ քնչական բան խառնվի, ոչ տեսնում եմ ինչ-որ զինվորական իրանց մեծերից ինչ-որ մեկը խառնվի, դուրս է գալի, որ դուք ձեր անելիքն արեցիք ու ձեր կենը հետ լվացեցիք, բա դրանց պատասխանները ո՞վ է տալու վերջապես։